Գրազենային կրակոցից պաշտպանության բանակի զինծառայողը վիրավորվել։ Վիճակը գնահատվում է միջին ծանր։ Վերաքննիչ դատարանը մերժեց Ռոբերտ Քոչարյանի հայցն ընդդեմ Նիկոլ Փաշինյանի գործով բողոքը։ Արդարադատության նախարարի պաշտոնակատարն այցելել է Նայիրի Հունանյանին։ Ամանետման պատժի գրումից ազատ է արձակվել ավելի քան 550 դատապարտյալ։ Մի շարք պաշտոնատար անձինք չեն արձանագրել շինարարության ընթացքում առկա շեղումները, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Մոսկվան և Երևանը նախապատրաստում են Հայաստանում օտարերկրյա զինծառայողների բացակայությունը երաշխավորող փաստաթուղթ։ Սերգեյ Լավրով։ Վրաստանի ընդդիմությունը բողոքի անժամկետ զանգվածային ցույցեր է սկսում նախագահի ընտրությունների արդյունքների դեմ։ Ստալինի հեռախոսագիրքն աճուրդում վաճառվել է 3 միլիոն ռուբլիով։ Պարոն Մարուկյան, դուք չափից ավելի մեծամիտ, ինքնավստահ և չհիմնավորված բարձր ինքնագնահատական ունեք։ Պարգևաճ Հայաստան կուսակցությունն արձագանքել է Էդմոն Մարուկյանի հայտարարությանը։ Ալեպի նոր թաղամասում ավելի քան 100 տուն կկառուցվի։ Դպրոցական ձմեռային արձակուրդները կմեկնարկեն դեկտեմբերի 24-ից։ Ծանր բանակցություններից հետո Հայաստանին գրավիրել լեգենդար ֆուտբոլային մասնագետի, ասել է Արթուր Վանեցյանը։ Յուրի Վարդանյանի հուղարկավորության ծախսերը փոխհատուցելու համար վարչապետի աշխատակազմին կհատուցվի մոտ 1.400.000 դրամ։ Մինչ այժմ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունն Ադրբեջանի 21 գաղտնի գործակալ է հայտնաբերել, ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչ։